որևէ բարեփոխում, որը հակասվում է մշակույթին, դատապարտված է ձախողման։ Ազգինքնությունը սահմանադրական արժեք է, որի պաշտպանությունը դրված է պետության վրա։ Դատում ես օրենքով, թե դատում ես արդարությամբ։ Շատ հաճախ ասում են, եթե խախտում են բոլորը, ուրեմն բոլորին չես կարող պատասխանատվության ենթարկել։ Երբեմն կարծրատիպերի մասին խոսում են նրանք, ովքեր կարծրատիպերով են մտածում։ Օրենքի ջատագով են բոլոր նրանք, ովքեր որ չեն կարողացել օրենքը խախտել։ Օրենքը գրվում է հասկացողների համար, բայց օրենք գրոնել պետք է հասկացող լինի։ Այստեղ առաջանում է հասարակության մեջ խզում ոչ միայն ժողովուրդ իշխանություն, այլ ժողովուրդ օրենք։ Ամեն անգամ տեսնում ենք, որ փոփոխվում է օրենքը կոնկրետ անձի նկատի ունենալով։ Մենք արդեն նույնիսկ հրավում ենք, թե մասին է խոսքը։ Չեմ ասում բոլորս բոլորիս եղբայր լինենք, բայց գոնե թշնամի չլինենք իրար։ Ում է պետք, ում է ձեռնտու, որ մենք ունենանք ոչ պրոֆեսիոնալներ, այսա թող ընչի որպես ռետորական հարց։ Շատ հետազոտողներ տարբեր կարծիքներ ունեն, թե երբ է առաջացել քաղաքակրթությունը։ Ոմանք ասում են, որ քաղաքակրթությունը առաջացավ գիր լինելուց հետո, ոմանք քաղաքակրթության ծագումը կապում են պետությունների առաջացման հետ, խոշոր քաղաքների առաջացման հետ, բայց կա նաև տեսակետ, որ քաղաքակրթությունը որպես այդպիսին կարելի ասել սկզբնավորվեց այն ժամանակ, երբ հայտնվեց օրենքը, և հասարակությունը սկսեց ապրել օրենքով, ոչ թե ինչ-որ մեկի քմահաճիկով։ Իհարկե ժամանակները փոխվել են, սկզբում օրենքները հրապարակում էր թագավորը կամ կայսրը, փոխում էր ըստ իր հայեցողության, կային ժամանակներ, երբ որ տիրակալները օրենքը սրբացնելու համար ասում էին, սանք աստվածային ի վերուս տված, ուրեմն կանոնների օրենքներ էին։ Ժամանակները փոխվեց, օրենքի նկատմամբ հասարակության վերաբերմունքն էլ փոխվեց։ Մեր, այսպես ասած, ժամանակակից ժողովրդավարության երկրներում հակվածություն կանգնելու, որ օրենքը ստեղծում է ժողովրդի իր ընտրությունով, իր քվեարկություններով, բայց արի ուտես, որ շատ երկրների պարագայում, եթե նաև անկախ Հայաստանի կենսագործնեության այս տարիների ընթացքում, պարբերաբար, երբ իրականացվել են հանրային կարծիքի հետազոտություններ, պետական ես կամ ինստիտուտի նկատմամբ հանրային վստահության, դատա իրավական համակարգի նկատմամբ միշտ եղել է, այսպես ձևակերպեմ, զուսպ անվստահության մի վերաբերմունք, և առաջացել է, կարելի ասել, մի նույնիսկ են ցաղ ու գերարվեստական գրականություն մտած մի արտահայտություն, որ արդարադատությունը հենվում է դատելու վրա, ոչ թե արդարության վրա, կամ դատում ես օրենքով, թե դատում ես արդարությամբ։ Երբ սահմանափակվում ենք օրենքի որպես գրված իրավական ակտի, իրավական նորմի, կամ ինչպես դուք եք ասում, կանոնի, կոնստիտուցիոն կանոնի հետ, ապա այդպիսիք մենք ունեցել ենք, երբ ընդհանրապես մարդկությունը գոյություն է ունեցել, մշտապես ուղեկիցն է եղել մարդկային հարաբերությունների կանոնակարգման, դրանք նախկինում եղել են ադատներով, սովորույթներով, և առայժմ էլ այդպիսիք կան։ Անգամ երբ օրենքները ընդունվեցին, որոնք չդադարեցին գոյություն ունենալուց, և օրենքների ակունք հենց եղել են այս սովորութային նորմերը։ Ես ուղղակի դժվարանում ձեզ հետ համաձայնվել, թեպետ ես կարծում եմ ինքներդ էլ դա ուղղակի որպես սեգմենտ կարծիքի դիտարկում կամ համընդհանուր կարծիքի մի դրսևորում ներկայացրեցիք, որ վերջապես օրենքը հնարավորություն տվեց, որպեսի մի անձի կամ մեկի կամքը, դեսպոտի կամքը չդառնա վճռորոշ, ցավոք օրենքների դարաշրջանը չփակեց այդ երևույթը, չվերացրեց այդ երևույթը, ընդհակառակը դրան ուղղակի տվեց քողարկված տեսք, այսինքն լեգիտիմացրեց։ Այո, մենք շատ հաճախ մտածում ենք, որ օրենքները, ինչպես դուք եք ասում, ընդունվում են համընդհանուր կամքի արդյունքում, բայց ցավոք ակնատեսն ենք լինում նրա, որ համընդհանուրի կարծիքը չունի վճռորոշ նշանակություն, սա ունենում է բացական շատ հետևանքներ, և եթե ես անդրադառնամ ձեր հարցի երկրորդ կողմին, երկու ասպեկտ դով պետք է։ Մենք վստահում ենք դատարաններին, վստահում ենք դատախազությանը, տապես իրավապահ մարմիներին, համամիտ կլինա, որ մեծամասնապես ասում ենք ոչ, և այդպես էլ մտածում ենք, իմ որպես մասնագետի կարծիքը մի փոքր վերապահումով է, որտեղ ես նաև ուզում եմ գնահատել իրավիճակը, որտեղից է դա գալիս, ինչ խնդիրներ կան, որն ենք մենք լուծել,
vor իրենք կարողանան իսկապես ավելի արդյունավետ աշխատել եւ ոչ թե պարզապես կողքից դիտողի ասում եմ ինչի իրենք լավ չեն աշխատում ինձ որպես իրավաբան նաեւ հետարկում է իսկ մենք ինչ ենք արել որ իրենք կարողանան արդյունավետ աշխատել մենք տալիս ենք իրենց այդ հնարավորությունը կամ ընդգրկում ենք այն անձանց որոնքի վիճակի են լինելու անկախ, որտեղ շատ հաճախ տեսեք, մենք խոսում ենք դատավորի անկախության մասին եւ անշուշտ ենթադրում ենք, որ յուրաքանչյուր դատավոր տենչում է լինել անկախ։ Ուղղակի մենք այդ հնարավորությունը իրեն չենք տալիս, իրականում այդպես չի։ Որտեղ անձանց խառնվածքը տարբեր է, մարդիկ տարբեր խառնվածք ունեն եւ միշտ չէ որ հակված են անկախ լինելուն։ Եվ իրենք անկախության մեջ անգամ վտանգ են տեսնում։ Իրենք ավելի շատ հակված են նրան, որ իրենց ասեն ինչ է պետք անել, անեն եւ պատասխանատվության չենթարկվեն։ Ուրեմն, տեսեք կազմը մարդկանց ընտրության, որտեղ շատ պատասխանատու աշխատանք է դատավորի աշխատանքը, դատախազի, պետք է ստեղից սկսենք։ Եվ երբ մենք հանրային ինչ-որ մի տեղ զրեց համամիտ եմ նաև անվստահությունը փորձում ենք օգտագործել, որպեսզի փոփոխություններ կատարենք այդ կազմում, բայց ոչ այն փոփոխությունները, որ իրականում հանրությունն է ակնկալում, այլ այնպիսի փոփոխություններ, որ ինչքան հնարավոր է վերահսկելի լինի այդ համակարգը, ապա մի փոքր դժվար է լինում ակնկալել այն, ինչ որ մենք իսկապես պետք է ակնկալենք։ Սա խնդրի մի ասպեկտ է։ Երկրորդը, գիտեք, ես երբեք չեմ ընդունել, եթե մասին նաև հրապարական նորեն եմ արտահայտվել, որ դատական համակարգի, հատկապես դատական համակարգի դատական իշխանության նկատմամբ պետք է կարծիք հայտնեն հանրային իշխանության մարմինները, սա ընդունված չի, սա համարում է ուղղակի սահմանադրության էության կոպիտ խախտում։ Եթե մենք ուզում ենք իմանալ իշխանությունների տարանջատման մասին, այո, որտեվ եթե դատարանները չունեն այդ հնարավորությունները եւ իրենք չեն արտահայտվում պահպանելով խաղի կանոնները, պահպանելով սահմանադրությունը, դա չի նշանակում, որ մենք իշխանության մյուս ճյուղերին ասում ենք դուք ազատ եք, կարող եք քննադատել, ըստ էության նաև քայլեր անել ձեր քննադատությունից դուրս, նույնիսկ քննադատության ես որակին չեմ ասնում, բառը մթերքին չեմ ասնում, ես ընդհանրապես ասում եմ, որ եթե մենք ուզում ենք իսկապես իմանալ որքան է վստահությունը դատական իշխանության նկատմամբ, դա պետք է անեն համավարձ կարգով ձևավորված անկախ փորձագետները, ինչի չի արվում։ Եթե չի արվում, ուրեմն դուք չեք կարող թվեր հրճակել, այսքան տոկոսն է վստահում, այսքան տոկոսը չի վստահում, դա ձեր ընդամենը սուբյեկտիվ կարծիքն է, որ հետապնդում է կոնկրետ դրանից բխող հետևանքներ, ինչ հետևանքներ ես արդեն ասացի ցավոք։ Այսպիսով, այո, մենք չենք վստահում, բայց չենք վստահում շատ հաճախ ոչ թե նրա համար, որ չգիտենք, թե ինչ է տեղի ունենում, այլ որտեղ մեզ հրամցվում է նյութ։ Այսինքն, եթե ես անգամ պրոֆեսիոնալ իրավաբան եմ, երբեմն ընկնում նույնիսկ այդ ինչ-որ քարոշության, ասեմ, ծուղակ ասեմ, պարբերաբար ներկայացվում են նյութ, պարբերաբար ինչ-որ տեղեկատվություն եւ դժվար է լինում դրա ազդեցության տակ իսկապես անաչար դիրքորոշում ունենալ, ինչ միջդեռ դրա կարիք ունենք։ Եվ երրորդն էլ արդեն ասպեկտ չի, ուղղակի լրացում իմ ասվածին, մենք պետք է կարողանանք նաև աջակցել։ Շատ հաճախ մենք ասում ենք, թող դատավորներ լինեն այսպիսին, դատախազը լինի այսպիսին, դե որ զբաղեցնում են այդ կարգավիճակը, իրենք էլ թող այդ խնդիրը լուծեն։ Մենք ինչ պետք է անենք, որ իրենք կարողանան։ Մենք տալիս ենք իրենց երաշխիք, որ եթե իրենք գործեն իսկապես օրենքի շրջանակներում, սահմանադրության շրջանակներում, կունենան արդյունք, որովհետև մեզ խնդիրն այն չի, որ իրենք ամեն գնով մի բան, այլ ամեն գնով արդյունքի հասնեն։ Եթե մենք դա չենք անում, ուրեմն միայն պահանջելը կարծես թե վիճարուց է, ես չեմ արդարացնում, խնդրեմ ճիշտ հասկացեք, դատական իշխանության քննադատողներից մեկը նաև եղել եմ ես, բայց դա պետք է արվի շատ ինչու մի տեղ անաչար եւ լուրջ հիմքերի վրա։ Պարզապես դա կվերացվի ուղղակի բամբասանքի, կվերացվի նրա, որ մենք քննադատում ենք, որպեսզի ունենան յուրայիններ, յուրայիններին արդեն չեն քննադատի, յուրայիններին կասենք, դա տեսակ վերջապես մի բան փոխվեց, հետո կգա հաջորդ իշխանություն, հաջորդ իշխանությունը փոխի։ Հա, մենք անգամ մի մտքի մասին, եթե դեմ չեք, տեսեք, մենք վետինգի մասին այսպես պաթոսով ներկայացրեցինք եւ համոզված եմ, շատեր անգամ իրավագետների շրջանում այդպես էլ լավ չպատկերացրեցին, ինչ բան է վետինգը։ Դա մտրակ է դատավորների նկատմամբ, թե դա մի ինստիտուտ է, որը, եթե դուք անցնում եք նոր գաղափարական նոտեցումների դատական իշխանության նկատմամբ, պետք է հնարավորություն տա հնարավորինս առանց արագ, առանց ցնցումների ստեղծել մի համակարգ, որը կարող է նպաստել առաջընթացին։ Իրականում վետինգը նշանակում է հաշտություն,
Որովհետև եթե շատ են սրված սոցիալ-հոգեբանական հարաբերությունները, դատական իշխանությունները ինչ-որ միտեղ նպաստել է դրան, դարձել է գործիք, մենք մի խոսք ունենք շատ հաճախ, ասում ենք, եթե խախտում են բոլորը, ուրեմն բոլորին չես կարող պատասխանատվության ենթարկել. Նշանակում է, պետք է հաշտության եզրեր գտնել, վատ է, որ դա տեղի ունեցել, բայց անմիջապես այդ կոտրելը հնարավոր չէ, եւ որևէ մեկը չի էլ արել դա, չի էլ կոտրել. Անկամ տեսեք ֆրանսիական բուրժական հեղափոխությունից հետո դատավորները մնացին անփոփոխ. Հեղափոխություն, որտեղ ամեն օր 300 մարդ էին գլխատում, դատավորներին ձեռք չտվեցին. Գտան, որ դա իրենց խնդիրը չի, դատավորը անփոփոխ է, բայց դա չի նշանակում իրենք ընդհանրապես որևէ քայլ չարեցին, որ հետագայում ունենան իրենց յուրային դատավորները, իհարկե արեցի, ստեղծեցին վարչական տրիբունաներ, որոնք հետագայում աշխարհում շատ դրական դեր ունեցան, դարձան վարչական դատարաններ, որոնք այսօր լուծում են իշխանություն եւ անհատ վեճը, բայց բոլոր դեպքերում տեսեք, սա մի խնդիր է, որ միշտ բերում է նրան, որ դուք եթե փորձում եք վետինգի միջոցով իբրև թե մտրակ դա դիտարկել, ամբողջովին խեղաթուրվում է, միջդեռ եթե դու դա դիտարկեիք որպես հաշտեցման, ինչ-որ միտեղ ներդաշնակություն ստեղծելու գործիք, մենք շատ արագ ունենենք շատ ավելի արդյունավետ դատական համակարգ, առանց ցնցումների, առանց արագարակ, պետք է թույլ տաք ասեմ, որ հատուկ անձանց համար, ոչ թե իրավիճակային, իրավիճակայինը դեռ շումիտեղ մեռնի ասած, կոնկրետ մարդու համար, անձանց, եթե մեկը լիներ ոչինչ, բայց մենք ամեն անգամ տեսնում ենք, որ փոփոխվում է օրենքը կոնկրետ անձի նկատի ունենալով, մենք արդեն նույնիսկ կռահում ենք, թե մասին է խոսքը. Ես ցավում եմ, շատ անչափ ցավում եմ, որ մեր միջազգային փորձագետներից շատերը, նաև ինչի՞ չէ, մեր մեջ սոցիալական եւ քաղաքական հարթությամբ այս խնդիրներին անդրադարձողները ծաղրանքով են խոսում, ավանդույթների մասին, սովորույթների մասին, ունեն մի եզրույթ, որով փորձում են բնորոշել բոլոր այս, հա, բոլոր այս երևույթներն, ասում են կարծրատիպեր, ազգային կարծրատիպեր, եւալ-եւալն ազգայնամոլ ենք, մենք հսա, գիտեք ինչ, ազգի ինքնությունը սահմանադրիրական արժեք է, որի պաշտպանությունը դրված է պետության վրա, որին կարող է եւ իր առաքելությունը աջակցում է հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Հետեւաբար սրանք ծաղրանքի առարկա չեն, ծաղրելու նյութ շատ կա, մենք մի փոքր ուղղակի շեղվելով թեմայից, մենք երբեմն իսկապես չենք պատկերացնում ինչը կարելի է ծաղրել, ինչը ոչ։ Մենք ունենք ավանդույթներ, որոնք ընդունելի չեն, որոնք քաղաքակիր չեն, իհարկե ունենք, բայց մարդկության զարգացումը չէր կարող ուղղակի մնալ նույն վիճակի, ձեռք են բերվում նոր արժեքներ, նոր մոտեցումներ։ Հիմա եթե մենք հատվածաբար 1-2 ասենք սովորույթի նորմեր ենք վերհիշում, բացասական համաձայն եմ իհարկե, բայց դա ընդհանուր ասում ենք ամբողջի վրա, եւ դա ինչ ենք անում, որ ցույց տանք, որ այս սա են կարծրատիպերը, եւ հետեւաբար բոլոր մշակույթը, բոլոր ավանդականը պետք է մերժվի, հա, որ դրանք կարծրատիպեր են, քարանձավային մտածողությունը եւ այլն, եւ երբ փորձում ես դատողություններ անել իրոք նուրբ հարցերի շուրջ զգացմունքային, անմիջապես մեղադրում են քեզ, որ դու քարանձավային մտածելակերպ ունեք, հետամնաց եք, անգամ չեն լսում միջև վերջ, երբ դու փորձում ես իրենց ուղղակի հասկացնել ինչի մասն է խոսքը, ասացիք, որ երբեմն կարծրատիպերի մասին խոսում են նրանք, ովքեր կարծրատիպերով են մտածում եւ կարծրատիպերի մեթոդներով են մեզ հրամցնում, ախր եթե դուք իսկապես ուզում եք կարծրատիպերից ազատվեք, նորովի մտածեք, բայց դու կանում եք այն մեթոդաբանությամբ ղեկավարվում, որով արդեն դու որինչ համարում եք դու քննադատելի, անընդունելի։ Ընդհանրապես ընդունված է համարել, որ եվրոպական ժամանակակից իրավունքի հիմքում դա հռոմեական իրավունքն է գումարած քրիստոնեական արժեհամակարգը, մենք էլ ունեցել ենք դատա իրավական հիմք, մխիթարգոշ, սմբատգում դստաբլ, այդ տեսակետից բարախաղ չեմ ուզում անել, ոչ ուզում եմ մանիպուլացնել, ինչ չափով է առաջինը քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունած ժողովրդի դատաիրավական համակարգը, չասեմ, ընդհանրապես արդարության մասին պատկերացումների մեջ ինչքան քրիստոնեություն կա։ Դուք ասացիք հռոմեական իրավունք եւ քրիստոնեություն, բայց իրականում հռոմեական իրավունքը ևս ենվում է քրիստոնեության վրա։ Մենք նկատենք, որ իրավունքը, որպես առանձին գիտության ճյուղ,
Asta e un chit zeva vor vila a priori, mecu satsfat. Dreim cum e gele caron ambochovin. Avelin, e care sunt e gele ne data can hamakarki varoga, e sunt ca mencencune se link nu în data rander. Data varuțion ira ca nasrele e care sunt. Inquisițion data varuțion nici bolor, dreacan, batsakan, comerov, handers, anotuneli, himna canon, bazda e gele e care sunt iruitum. Ai dra hima vara, nael zeva vor vele, romiakan, iranun, iran, chimișciugări, islama, nu-i pe ca mencan. Հետևաբար եկեղեցին կրոնական բոլոր կանոնները դրանք հենց եղել են իրավունքի նախահայրեր աղբյուրները եւ այս տեսանկյունից պետք է ասենք որ երբ մենք նաեւ ավանդույթին ենք ավանդույթի վերաբերյալ քիչ առաջ դատողություններ ենք ուզում անել պետք է նաեւ հասկանանք որ մենք դարձյալ պատկերացում չունենք դրանց մասին ուղղակի լսել ենք բավարարում ենք որ ենթադրում ենք որ դրանք ինչ որ քարանձավային դատողությունների ժողովածու են, ինչ իմաստունի ուսումնասիրել, իբրև թե առաջարկում ենք նոր գաղափարներ։ Մի օրինակ բերեմ, մենք խոսեցինք Գոշի դատաստանագրքի մասին, ձեր հարցը տեղին էր։ Նախ Գոշը, երբ դատաստանագիրք էր պատրաստվում մշակել, առաջին հերթին ինքը իրեն հարց էր տալիս, ես ունեմ դրա իրավունքը, և իրոք սրա հիմքերը կան թե չկան։ Ինքը հանդիպեց ընդհանուր միջև կաթողիկոսների հետ ճշտելու։ Կարելի է աշխարհիկ այսպիսի մի իրավունքի աղբյուր ստեղծել, թե որ սա մեկ եթե չի հակասի արդյունք իհարկե եւ կարող է արդյոք դատա կարող են դատավարություն իրականացնել աշխարհիկ դատարանները եւ ընդհանրապես կարող են երթվել դատարանում չէ՞ որ սա արդեն աշխարհիկ են եւ եթե կարող են ովքեր չպետք է երթվեն նրանք պատկերացումները որ այսօր մենք հպանցիկ դիտենք դրա մասին եւ նորմենից մեկ ուղղակի ես մտաբերեմ Գոշի դատաստանագրքում կա երկու իրավիճակ. Բռնություն գործադրելու կնոջ նկատմամբ։ Մի դեպքում, երբ դու սեփական կնոջ նկատմամբ ես բռնություն գործադրում, եք այլ դեպքում, երբ պարզապես օտար կնոջ նկատմամբ։ Գոշը ամրագրել է մի բան, որ հիմա շատ կուրախանան չէ ֆեմինիստները առանց դրա էությունը հասկանալու, որ ընդունենք, եթե դու սեփական կնոջ նկատմամբ ես բռնություն գործադրում, ապա կրկնակի պետք է պատասխանատվության ենթարկվես կրկնակի խիստ, կան այլ կնոջ նկատմամբ։ Որովհետև եկեղեցում, երբ դու երթում ես, որ Տեր եմ, դա չի նշանակում, որ դու պետք է իրա նկատմամբ իշխոր իրավունքներ ես ձեռք բերում, կարող ես բռնություն գործադրել, ընդհակառակը պետք է իրեն կարողանաս միշտ աջակցել, եւ այն պահին, երբ ինքը երիտասարդ է, երբ խնդիրներ չունի քո կողքին, եւ այն պահին, երբ ինքը ընդամենը քո խնամքի կարիք ունի։ Երբ անգամ շատ ծանր հիվանդ է, սա է նշանակում Տերը։ Իսկ այս հասարակ բաները չհասկանալու արդյունքում մենք Միացյալ Նահանգներում ունենք նահանգներ, որտեղ արգելել են եկեղեցուն պատարգի ժամանակ այդ արտահայտությունը ասելը։ Արգելել են ուղղակի, ասում են, որ դա հակաֆեմինիստական ինչ-որ դրսևորումներ են։ Տեսեք, տգիտությունը ուր է տանում։ Տգետան անվանում մարդկանց, որոնք բացատրում են էությունը, բայց իրենք չեն հասկանում, ինչն են արգելում։ Եվ երթվելու հետ կապված, տեսեք, Գոշը մտածում էր, որ չպետք է երթվեն մարդիկ, որոնց խոսքը արդեն արժեք ունի, ինչ պետք է, որ իրենք երթվեն, մենք այսօր դեռ չենք մտածում, մենք ասում ենք հանրապետության նախագահը պետք է երթվի, պետության գլուխը պետք է երթվի, և մտածում ենք, բայց ինչու, եթե մենք արդեն վստահում ենք, որ նա պետության գլուխն է, Էլ ինչ պետք է երթվի։ Մի հատ էլ պիտի երթվի, որ ավելի վստահենք։ Բայց Գոշը մտածում էր այլ կերպ, որ այս կարգի մարդիկ, օրինակ առաջի դեմքերը, վեհապարտերը չպետք է երթվի, ինչ երթվի։ Ինչի մասին, ինչի շուրջ, ինչ ենք դրանով հավաստիացնում։ Եվ չպետք է երթվեն նրանք, որոնց խոսքը որևէ արժեք չունի։ Այսինքն իրենց երթումը ինչ կարող է ավելացնել դրան, մաքսավորը եթե երթվեց, ոչինչ չի փոխվում, մաքսավորը մնում է մաքսավոր։ Այս սա, որ մենք կարողանանք ավելի համարժեք ճանաչել, հասկանանք, որ մի քիչ մեր պատկերացումները պետք է չլինեն իմպերատիվ։ Մենք չասենք, որ ես հիշեցի այս պահին մեր Հանրապետության 4-րդ նախագահի նաև երթման Արարողությունը վերջում ասեց, երբ թող Աստված լինի մեզ պահապան։ Մեծ աղմուկ բարձրացավ։ Չէ՞ որ դա տեքստում չկա, դուք ինչի՞ դա արտասանեցիք եւ այլն։ Ինքը ավարտել էր երթումը եւ կարող էր նաեւ անել արտահայտություն շատ երկրներում, որտեղ ազգային չի համարվում եկեղեցին։ Մեր երկրում եկեղեցին համարվում են նաեւ ազգային, սամանդրության ուժով։ Այս կարգի արտահայտություններ կան երթման տեքստում։ Հիմա մեր երթման տեքստում չկան։ Մենք շատ աշխարհիկ պետություն ենք։ Եվ եթե երթումը ավարտել եք, դուք կարող եք նաև փորձել ձեզ արտահայտություն, բայց դա դարձավ քանադատության լուրջ թիրախի ինչ-որ առիթ։ Մի շատ կարևոր հարցի անդրադարձակ եղած մշակույթի վրա հենվելով,
օրենքներ ստեղծելու, որովհետև քաղաքագիտական կանոն է, եթե օրենք չասեմ, որևէ պետական որոշում, կառավարության որևէ որոշում, որևէ քայլ, որևէ բարեփոխում կոչված երևույթ, որը հակասվում է մշակույթին, մշակույթ լայն իմաստով, այն դատապարտված է ձախողման։ Ուզում եմ այստեղ մի բանի էլ հանդրադառնալ։ Չեմ ուզում բացարձակացնել այս տեսակետը, բայց չեմ էլ ուզում նսեմացնել այս տեսակետը։ Հանրային դիսկուրսների մեջ հնչող պարբերաբար նախադասություններ։ Միջին վիճակագրական հայը արդարություն չի որ ուզում բոլորի համար, այսինքն ինքը չի ուզում խաղի մի կանոն, որին բոլորը կենթարկվեն, այդ թվում ինքը։ Ինքը ուզում է, որ իր հանդեպ անարդար չլինեն, ընդ որում արդարն ու անարդարն էլ ինքը որոշի, այն ինչ արեցին իր հանդեպ արդար էր, թե անարդար էր։ Մյուս խնդիրը, որ երբեմն նաև շրջանառվում մի ուրիշ դիսկուրս էլ հանրային, ուրեմն եթե կարելի ասել կենցաղային փիլիսոփայության տիրույթում, ասում են օրենքի ջատագով են բոլոր նրանք, ովքեր որ չեն կարողացել օրենքը խախտել, այն իմաստով որ օրենսդիրները նստած ինչ որ 10 հոգի 20 հոգի օրենք է մշակում, 3 միլիոն մարդ նստած մտածում է, թե ինքը ոնց է այդ օրենքը խախտելու, և բնականաբար 3 միլիոն ավելի շատ ձևեր են գտնում օրենքը խախտելու, քան թե նրանք, ովքեր օրենքը գրում են։ Սա իհարկե կատակի ժանրից, բայց այնուհանդերձ կա այդ ֆենոմենը ամեն պարագայում, ինձ թվում է դրա հիմքը ոչ թե օրենք չհարգել, չսիրելու մեջ է, այլ մի ավելի խորքային պլաստ, որը իր դրսևորումը տարբեր ոլորտներում ունենում է։ Մեր հասարակության մեջ կամ մեծ շեղված և անհամապատասխանություն մենքի և եսի։ Եսը իրեն միշտ չի, որ հակված է դիտարկել մեծ մենքի մեջ, և չի տեսնում, որ այդ մեծ մենքը, լինի դա օրենք, լինի որևէ այլ երևույթ, պիտի նպաստի իր եսի զարգացմանը, պաշտպանությանը այդ թվում և այլն։ Այսինքն օրենքը բոլորի համար մի բան է, որը ես կարող եմ խախտել։ Ձեր դատողությունները ինձ ծանոթ են, դրանք դուք չեք առաջադրում առաջին անգամ, ցավոք այդ դատողությունները մեր մշակույթի մի մասն են, և մենք շատ հաճախ օրենքի մասին, իրանքի մասին դատողություններ անելիս, ոչ միգուցե ճշգրիտային ձևակերպում դրա ինչպես դուք ներկայացրեցիք, բայց շատ դրան մոտ հնչում են, և մասամբ դրանք ճիշտ են։ Ինչ եմ ասում մասամբ, ես մի փոքր գիտեք հարցերին նայում եմ արհեստավարժի աչքերով, և ուզում եմ 1-2 նկատառում վերապահում ներկայացնել։ Իհարկե դուք ճիշտ եք միանշանակ, որ մշակույթը կանխորոշում է օրենքի ապագան։ Ինչ է նշանակում լավ օրենք, չէ՞, լավ օրենքը, ասում ենք, դե եթե մենք վերցնենք որևէ երկրից լավ իրեն արդարացնող օրենք, կոպի-պաստ ենք անում, հա, ինչի չի աշխատում, ուրեմն օրենքը լավներ, վատն է հասարակությունը։ Դա սա շատ պրիմիտիվ դատողություն է, ոչ մասնագիտական։ Հենց ոչ մասնագիտական իր սկզբանային, որ դու բերում եք մի օրենք, մի հասարակություն եք ուզում կիրառել, արդյունք ակնկալելով, առանց գնահատելու, որ դեռ հասարակությունը դրան պատրաստ չի, լավ ու վատ հասարակություն ինքնուրույն վերցրած չի լինում, դուք պետք է գնահատեք հասարակության իրավական մշակույթը, ինչի է պատրաստ, համարում եք այդ օրենքը լավ, շատ բարի, խնդիր չկա, ուրեմն մտածեք այդ օրենքի վերջնական նպատակին հասնելու համար ինչ փուլեր դուք պետք է անցնեք։ Այդպես առաջի կուրսից միանգամից 5-րդ կուրս չեն անցնում, պետք է բոլոր այդ կուրսերը, իսկ եթե անցնում են, մենք հետևանքները գիտենք ինչ են լինում, դա շատ հազվագյուտ մարդկանց է հաջողվում, բայց ոչ հասարակությանը, ուրեմն տեսեք, մենք ասում ենք լավ, մենք ընդունում ենք այդ լավ օրենքի դեռ ոչ լավ տարբերակը, բայց գոնե մի տարբերակ, որը կաշխատի և կստեղծի սոցիալական հենք հաջորդ աստիճանին անցնելու համար։ Եթե դուք շտապում եք, ուզում եք դա վերածել քաղաքականության, որ տեսեք, մենք սա ենք ուզում, նա ենք ուզում, ախր ո՞ւմ է հետարքրում, դուք ինչ եք ուզում, դուք արեք այն, ինչ որ իսկապես կարելի է, հնարավոր է անել։ Եվ պետք է անել։ Հիմա մենք շատ հաճախ քննադատում ենք այս կամ այն հասարակարգը, ասում ենք, որովհետև մեղավոր էին ինչ-որ մարդիկ, սոցիալիզմը, ասում ենք, լավը չէ, լավն էր, վատը չէր սոցիալիզմը, բայց կործանվեց, որովհետև մարդիկ էին վատը։ Ինձ թվում է, որ այդպես չի լինում,
Socialismul va trebui pe care corțan vede savoc. Da, este iracanul, nu mănc, inșu mi etapa, însă gorunet sav, dar acan șat, iar că dar se vor umne, bați, hortain, carchere, ce in caro, iar carate, goițion, un enal, inș peste duc porțeic. E daer pe aceară, vor mănc pe care ascane, curem, nera cofcher vor caruața în jamanakin, jamanakin și înciov, popohuțuner, anel, harmares, nera jamanakin, panjnenak, șaiețin. Nu ești născut. Ահկատ քաղաքացի, ահկատ մարդին էլ ինչ է նշանակում, որ դուք չեք կարողա ձեր հոգսերը, ձեր երեխայի հոգսերը, հոգսեր ես մեղմ եմ նույնիսկ ասում, ասեք դերսակը սպասի, ես մտածեմ ինչ որ այն հարցերի, բարձր հարցերի շուրջ, որոնց մասին մենք հիմա խոսում ենք. Ես միշտ նկատել եք, դեմ եմ եղել եւ ցանկացած քաղաքական ուժի, երբ գնահատականներ են հեշտ ու անգիր շռայլու մարդկանց, մենք 700,000 աղքատ քաղաքացի ունենք, 700,000 պաշտոնական տվյալներով. Ես սա շատ վտանգավոր թիվ է եւ քաղաքականության մեջ հասկանալի է, չէ՞, ինչպես կարելի օգտագործել մանիպուլյացիաներ անել 30,000 քաղաքացի ծայրեղ աղքատ վիճակում է։ Հիմա իրենք իրավական մշակույթի մաս են ասում, իրենք մտածում են այնպես, որ մեզ համար արդարացի լինի, նույնիսկ դրա մասին անգամ համոզված եմ չեն մտածում, ասում են, մենք գոյության միջոցներ ունենանք, մեր երեխաները սոված են։ Եվ իրանց համար առաջնարդ խնդիրը սա է։ Հիմա ինչպես մենք իրավունքի մասին ենք չէ խոսում։ Հնարավոր է մենք լուծենք այս հարցերը, թե պետք է ուղղակի ասենք, մենք կախարդական փայտիկ չունենք։ Այս ինչեր եք մեզանից դուք ակնկալում։ Դուք ուզում եք մենք հարկերը չբարձրացնենք, սա չանենք, նա չանենք։ Մենք պետք է կենսաթոշակ, գիտեք ինչ, իրականում կան դրան լուծումներ։ Եվ իրավաբանները մեկ անգամ չէ, որ դրա մասին խոսել են, այսքան վատար վիճակ չպետք է լիներ։ Այլապես, եթե մենք համարում ենք, որ միակ միջոցը տուրքերը, հարկերը ավելացնելն է, դա անսպարտ չի։ Եվ այդ հիմնավորումները մեղմ ասած ինձ համար իրավական մշակույթի հետ կապ չունեն։ Տեսեք, մենք մի կողմից ասում ենք, որ մշտապես վատ է կառավարվել երկիրը եւ այլ եւ այլն, հետո երբ ուզում ենք հարկերը տուրքերը ավելացնել, պաշտոնապես օրենքի հիմնավոր օրինակ գծերի հիմնավորումների մեջ գրում ենք, քանի որ 20-30 տարում կյանքը զգալիորեն բարելավել է, եկամուտները ավելացել են, արի կողմնորոշվենք, այսկապես ավելա ու հետեւաբար պետք է հարկերը եւ տուրքերը ավելանան։ Դե ինչի մասին է։ Այստեղ էլ գալիս է մարդու վերաբերմունքը օրենքի արդարության միջազգային փորձ կոչված են։ Դուք եք երևի բախվել, ոչ թե երևի հաստատ բախվել եք այդ իրավիճակին, ես առավել եւս, որտեւ ավելի հաճախ եմ օրինագծեր ազգային ժողով ներկայացրել, ամեն անգամ ես ասեմ, որ քիչ էր մնում կորցնեի իմ հավասարակշռությունը, երբ ասում էին, դուք այսպիսի նախաձեռնությամբ եք հանդես եկել, միապ ներկայացեք համաշխարհային միջազգային փորձը։ Ինչպես է ձևավորվում միջազգային փորձը։ Մենք իրավունք ունենք, մենք բարոյական իրավունք ունենք, քաղաքակրթության ինչ-որ տարեր մեր մեջ կա, որ մենք էլ այդ միջազգային փորձի ձևավորմանը նպաստենք։ Առաջին անգամ հանդես գանք մի նախաձեռնությամբ, որը միգուցե ընդունելի կլինի մյուսների համար։ Ախր չի կարելի ամեն անգամ այդ տերմիններ չեմ ուզում օգտագործել, որ անպայման ինչ որ դրսինը օտարինն է լավն է, մենք վերցնենք կրկնենք։ Մի լավ բան մենք պետք է կարողանանք ստեղծել, ասել, թող իրենք էլ կրկնեն, իրենք էլ անեն, անսխալ մարդ չկա, մենք ինքներս դիկը սխալներ ունենք, բայց կաշկանդենք ի սկզբանե, ասենք, որ ոչ, միայն միջազգային փորձով սա անընդունելի է, չի կարելի այդպես մի երկար, եւ ես բոլոր այդ թերություններով հանդերձ մեր իրավական համակարգի դրական կողմերի մասին խոսեմ, մենք լավատ մենք ենք ձևավորել մեր իրավական համակարգը, տեսեք Հարևան, Վրաստանը, նկատում եք հետ խորթային, այո, այո, իդեալական չեն եղել դրանք, խոտանել է եղել, կրկնություններ էլ, հակասություններ էլ, իրավական մշակույթի հետ կապ չունեցող, բայց մենք այդ փորձը ձեռք ենք բերել սեփական ուժերով,
ձևավորելու սեփական իրավական համակարգը, օրինակ Վրաստանում դա չկարողացան անել։ Միջազգային փորձագետներն միջական մասնակցությամբ եւ ոչ թե հսկողությամբ, իսկ դա նշանակում է, որ դու չես ունենում սեփական կադրերը։ Սա շատ կարևոր խնդիր է, մենք քիչ բան ենք անում, որ մեր կադրերը դառնան ավելի պրոֆեսիոնալ։ Ես նկատի ունեմ, որ մենք արհեստավորներին չենք նկատում եւ այլն, նույնիսկ եթե են մարդկանց, որ նկատում ենք, իրենց էլ չենք տալիս այդ հնարավորությունը, որ իրենք գործի մեջ թրծվեն, դառնան պրոֆեսիոնալ։ Նոր մոտեցումները օրենսդրության մեջ ինձ համար անհասկանալի են, որ դուք մի ապացուցեք, դուք մի մտածեք, մի աշխատեք, պրոֆեսիոնալ ունակությունները հանգիստ թողեք, մոռացեք, ասեք թող իրենք կան ապացուցեն, որ անմեղ են։ Դուք ընդամենը կգնահատեք, այսպես երկար շարունակել չի կարող։ Իրավունքի հիմքն է խախտում, ոչ թե դու պետք է ապացուցես, որ ինքը մեղքա գործել է, ինքը պետք է ապացուցի, որ ինքը արդար է։ Եթե քիչ պարոն Սարյանյան, եթե դա վերաբերեր ինչ որ կոռուպցիոն որոշ հանցագործություն, ասենք դեռ մենք գնում ենք ինչ որ առանձնահատկության, բայց մենք այնքան ենք հրապուրվել, այս շատ գրավիչ է, չէ՞, հանրային իշխանության համար, որ անգամ դա վարչական են զանցակների համար են կիրառում, ասում ենք, որ ավտոմեքենայի սեփականատերը թող ինքը ապացի, խախտում ինքն է արել, թե ինչ որ մեկ ուրիշն է արել, որը կարող է մեքենան նույնիսկ առևանգել է, չի կարելի ծայրեղությունների մեջ գնալ։ Եթե դուք իրավապահ մարմին ներկայացին քննիչին, դատախազին, օպերատիվ հետախուզական աշխատանք գործնություն իրականացնողին, չեք դնում մի այնպիսի իրավիճակի մեջ, որ ինքը գործի թրծվի, ձեռք բերի պրոֆեսիոնալիզմ, իր համար կոմֆորտ զոնա եք ստեղծել, չէ՞, կգան ձեզ կապացեն, չեն ապացուցի, ուրեմն համարեք, որ հա, այդ նշանակում է, որը ձեր տեսադաշտում կհայտնվի ամեն ինչ լավ է, որը չի հայտնվի, լատենտային է, այդպես էլ կմնա, ու երբեք էլ չի բացահայտվի։ Ում է պետք, ում է ձեռնտու, որ մենք ունենանք ոչ պրոֆեսիոնալներ, ես էլ թող ինչի որպես ռետորական հարց։ Տեսեք, մի կարևոր հարցի եք անդրադառնում, մեր հասարակության մեջ այս բոլոր տարիների ընթացքում մի ֆենոմեն էլ առաջացավ, շատ ու շատ հարցերի հետ կապված մենք միշտ ուզում ենք պապից ավելի կաթոլիկ լինել։ Նույնը վերաբերում է նաև այսպես կոչված լիբերալ բարեփոխումներին։ Առիթ ու հնարավորություն ունեցել եմ խոսելու շատ մարդկանց հետ, ովքեր որ իրենց ներկայացնում են որպես լիբերալ արժեքների կրողներ, ավելին լիբերալ արժեքների քարոզողներ, եւ գիտեք ինչ մի ֆենոմենի եմ առնչվել, իհարկե էլի եմ ասում ոչ բոլորի պարագայում, բայց մի շատ զգալի եւ հանրային դաշտում ավելի շատ երևացող մի շերտի հետ կապված մի հետաքրքիր պատմություն կա ֆրանսիական մեծ հեղափոխությունից հետո, դե ինչպես բոլորի թերապոխությունը, որպես կանոն պայքարի թիրախներից մեկն էլ եկեղեցին էր։ Ուրեմն այնտեղ մի պրոֆեսոր հայտի իր աթեիստական ուրեմն հայացքներով շատ մեծ համբավ է ձեռբերում, որովհետև ունենալով հսկայական գիտելիքների պաշար եւ շատ ճարտասան լինելով, բոլոր փիլիսոփայական վեճերում գրեթե, եթե չեր հաղթում, ապա շատ նեղ ներքցում հոգեվորականների լինելով աթեիստ։ Ուրեմն մի օր ասում մտնում է մի երիտասարդ, ասում է, գիտեք պրոֆեսոր, ես էլ եմ աթեիստ, այս ուզում եմ մի քանի հնարքներ էլ սովորեմ, որպեսզի կարողանամ այդ եկեղեցականներին քննադատել եւ այլն։ Այս պրոֆեսորը աթեիստ, ասում է, իսկ դու աստվածաշունչը ամբողջությամբ ուսումնասիրել, ասում է, պրոֆեսոր, ես ասի, ես աթեիստ եմ, իմ ինչին է պետք այդ ուսումնասիրել։ Ասում է, լավ, իսկ դու օրինակ գիտես, թե մարդիկ ինչից մղված են, իհենց աշխարհի կյանքը թողնում, գնում ճգնավոր դառնում, ասում է, պրոֆեսոր, ես էլի եմ, ասում, ախր ես աթեիստ եմ, ինձ պետք է այդ ամեն ինչ իմանալ, ասում է, լավ, իսկ այն երիտասարդ գեղեցիկ աղջիկը ինչի է գնում կուսանոց մտնում իր մարմնականը մերժում եւ այլն, ասում է, պրոֆեսոր, չես հասկանում, ախր ես աթեիստ եմ, ինձ այդ պետք չի, ասպատաղա ջան, դու աթեիստ չես, դու ապուշ ես։ Հիմա ինչի համար եմ ես ասում, շատ լիբերալ արժեքների կրողների հետ խոսում ես ու հասկանում ես, որ իրենք լիբերալիզմի էությունը չգիտեն։ Գիտեն մեկ երկու նախադասություն, իմ ծանոթ ընկերներից մեկը ասում է, այս ճնշող մեծամասնությունը մի հատ գիրք է կարդացել Պոպերի, բայց ասա ու դրատակել մնացել է, ավելին ոչինչ չգիտի, եւ այս տրամաբանության մեջ, եթե դա զուտ դիտարկեին կենցաղային հարթության մեջ, ինչ որ փոքր հարցերի պարագայում, այդքան էլ լուրջ խնդրեմ չէին ունենա, բայց երբ որ մարդիկ ինձ լիբերալ արժեքների կրող են համարում, բայց ձեր ասած օրինակով ամենակաղապարված
Կլիշեներով մոտենում են մնացած բոլոր երևույթներին, իրենք վարկաբեկում են լիբերալիզմը։ Նույն իդեպ չստացվի, որ ես մենակ լիբերալների դեմ եմ։ Նույն ազգայնականների մասին շարչատերի կարող եմ ասել, երբ որ դու ասում ես ազգայնականությունը ինչ է, հասկանում ես, որ մարդը ազգայնական չի, չգիտի ազգայնականությունը ինչ է, ինչով է սկսվում, որտեղ է վերջանում, նույնը սոցիալիստներին, նույնը դեմոկրատներին, նույնը մնացածներին։ Մի Problemi ենք մենք առնչվում պարբերաբար, երբ որ օգտագործում ենք իզմեր, չիմանալով դրա հիմքը, բայց եթե դա հասնում է պետական կառավարման մակարդակ, երբ որ Հայաստանը հռչակվում է որպես դեմոկրատիայի forpost, եւ ամեն օր ընդունվում են օրենքներ, որոնք իրենց էությամբ ու բովանդակությամբ հակադեմոկրատական են, Եվ ավելի դիկտատորական են կամ դասական դիկտատուրայի պայմաններում ընդունված շատ ու շատ երկրների օրենքներ, այստեղ առաջանում է հասարակության մեջ խզում ոչ միայն ժողովուրդ իշխանություն, այլ ժողովուրդ օրենք, ժողովուրդ արդարադատություն հակասությունն առաջանում։ Այս ֆենոմենն էլ կա, չէ՞։ Ծանր հարց եք տալիս, ծանր։ Չիմացած բաների մասին խոսալը ցավոք արդեն ևս դարձել է մեր մշակույթի բաղադրիչներից մեկը, եւ երբեմն ճիշտ են ասում, որ երեխաներին պետք է լռել սովորեցնել, խոսել իրենք էլ կսովորեն, բայց մենք հենց սկզբից խոսել ենք սովորեցնում։ Ես այս հարցին պատասխանեմ որպես գերագույն հոգևոր խորհրդի անդամ։ Ես չեմ կարծում, թե մեր խնդիրը ինչ-որ բան ապացուցելն է։ Հավատքը ապացույցի վրա չի կարող կառուցվել։ Եվ ինքս էլ իրավաբան գիտնական լինելով հանդերձ, բարձագույն ասենք գիտականի կոչում աստիճան ունելով հանդերձ, չեմ մտածում, որ հավատքի ոլորտում պետք է լինեն կոնկրետ ասենք հիպոթեզներ, պետք է փորձենք դա հիմնավորել, ապացել եւ այլն, կամ մաթեմատիկական բանաձև գրենք, վերջում ստանանք հավատարմա։ Կամ հավատում եք, կամ չեք հավատում։ Եթե հավատում եք, ուրեմն դա կենսակերպ է, ուրեմն դրանք հայացքներ են, արժեհամակարգ է, եւ դուք չպետք է ինչ-որ մեկին ապացեք, որ այլ դա հիմնավորված է, որովհետև այ ոնց որ Աշակ Սրբազյանն ասում էր, որ ինձ իր համար անընդունելի է, որ ինչ-որ մեկը ասում է, ես ամբողջ տիեզերքում մանեգա, ասում չգտա, չտեսա, դե եթե այդ հարթության պետք է դատողություններ անենք, անիմաստ ընդամենը որևէ մեկին ինչ-որ բան բացատրելա, հավատքը ներքին համոզմունքտ է, աշխարհայացք է դա, եւ ստեյության մենք որևէ մեկին ապացելու բան չունենք։ Եթե մենք իշնենք, արդեն փորձենք աթեիստին ինչ-որ մի բան ապացել եւ այլն, իհարկե կլինի որոշ բաներ, որ եթե մարդ ուզում է մի բան ընկալի, համարժեք ընկալի, մենք իրեն կարող ենք շատ բան ապացել, բայց իշնել կենցաղային հարթությամբ ինչ-որ բաներ ապացել, չի ուզում, ինչ կարող է ստանալ, բայց ինքը դարձյալ եկեղեցու զավակն է։ Հիմա երբ խոսում ենք լիբերալ արժեքներով ապրող մարդկանց հետ, բոլոր ասպեկտներին չանադառնանք, վերցնենք թեկուզ եւ ամենացավոտ հարցերից մեկը, ասենք համասեռամոլների ամուսնությունը եւ այլն, իրենք ունեն կոնկրետ վերաբերում դրա նկատմամբ, եկեղեցին եւս իրենց համարում է զավակները, եւ այո, պետք է հոգեկան խնամք տարածի նրանց նկատմամբ, ոչ թե մերժի։ Երբեմն ասում են, ինչի՞ չի մերժում, դե չի կարող մերժել, եկեղեցու դերը դա չի, առաքելությունը դա չի։ Այ ուրիշ բան, որ մեր եկեղեցին շատ ավելի հետևողական է այս հարցում, կան կաթոլիկ եկեղեցիների շատերը, որոնք արդեն գիտեք, եկեղեցում արդեն համասեռամոլների ամուսնություն եւ այլն, հիմա այստեղ նաեւ մեզ համասեռամոլ հոգեվորական, հա, հիմա վերադառնանք նրա, որ ասում են իրենք իրենց ճշմարտությունը գիտեն, բայց միստի ճշմարտությունից անտեղյակ են։ Հիմա երբ դուք ինձ պատրաստում եք քննադատել եւ ասել, որ ես քարանձավային իբրև թե մտածելակերպ ունեմ, փորձեք լսել մինչև վերջ, եւ եթե կարողանաք ինձ հակառակ ապացուցել, ես ներողություն կխնդրեմ։ Ընդամենը ես ձեզ ինչ եմ ասում, որ այո, չի կարելի համասեռամոլներին թույլ տալ ընտանիք կազմել եւ երեխաներ որդի գրել, որտեւ ընտանիքը դա մի դա իր հերթին, բայց ես ուզում զոտ իրավաբան դրեստին անդրադառնամ, արդեն որտեւ ես մեկ այլ հարցություն տեղափոխվեցի, ես ասում նայեք, դուք ասում եք քաղաքականության արգելքի սկզբունքը ուզում եք ոտնահարել, ոչ, ընդհակառակը հենց այս սկզբունքի շրջանակներում ուզում եմ մնալ եւ ասել, որ լավ կլինի ճիշտ տերմիններ օգտագործել, օրինակ երեխայի լավագույն իրավունքների պաշտպանություն, չկա նման բան,
ca երեխայի իրավունքների լավագույն պաշտպանություն, շատ շատ կարևոր վերապահում է։ Մենք անգամ ունենք երեխայի լավագույն իրավունքների պաշտպանության մենագրություններ, հասարակական կազմակերպություններ եւ այլն, միշտ համանդրությունը եւ երեխայի իրավունքների մասին կոնվենցիան ոչ թե ամրագրել է երեխայի լավագույն իրավունքները, այլ երեխայի իրավունքների առաջնահերթ լավագույն պաշտպանությունը, ինչը նշանակում է երեխայի ցանկացած իրավունք ենթակայ պաշտպանության։ Մենք չունենք ոչ այդքան լավագույն իրավունքներ, բոլորը պետք է պաշտպանվեն։ Հիմա ինչպես են, դուք ասեք, բայց ինչ կապ ուներ այստեղ երեխային, ինչի անցում չեմ արել, հավատացեք, մնացել եմ նույն հարցի շրջանակներում։ Եթե մենք ասում ենք երեխաներ որդի գրելու իրավունք պետք է տան, նրանց պետք է հավասարեցնենք, ոնց որ հենց իմ ազգային ժողովի օրինագիծ է ներկայացվում, որ թող անվտանգ անմեղ բան է, էլի ասենք զուգընկերները եւս ունենան նույն կարգավիճակ, ինչ որ ընտանիքի անդամները, նույնպես պաշտպանված լինեն, ինչպես մյուսները, կարծես թե պաշտպանված չեն։ Հիմա նայեք, մենք ասում ենք հետեւյալը. ունենք երեխաներ մի կողմից եւ ունենք չափահասներ։ Որտեղ որ երեխաները եւ չափահասները իրավունքները բախվում են, մրցակցություն է ցակում, պետք է մենք նախապատվությունը տանք երեխայի իրավունքներին։ Սա ոչ թե ես եմ ուզում, որ այդպես լինի, իհարկե ես էլ եմ ուզում, որ այդպես լինի, սա հենց միջազգային իրավունքյան չափանիշներն են, որոնց վրա դուք խաղում եք անում, սա նաև սանդրա իրավական չափանիշներն են, այսինքն երեխայի իրավունքները գերակայում են չափասների շարին, որտեղ որ երեխայի իրավունքները դառնում են խոցելի, մենք այդտեղ պետք ասենք կներեք, մենք ձեր իրավունքները մի քիչ պետք է արդեն չթույլ չտանք, որ դուք ունենաք արտոնություններ, դա այն դաշտը չի, դուք մտնում եք մի դաշտ, որտեղ խախտվում են երեխայի իրավունքները։ Հիմա իհարկե կարող են ասել, բայց միթե խախտվում է, խախտվում են երեխայի իրավունքները, դարձյալ միջազգային փորձագետների հետազոտությունների արդյունքներ ուսումնասիրենք, համասեռամոլ ընտանիքներում մեծացած երեխաները ունեն մեն շատ ավելի, մի քանի անգամ ավելի շատ խնդիրներ, այդ նաև հոգեկան առողջության հետ կապված եւ ոչ միայն, քան մյուս ընտանիքներում։ Հետևաբար արդեն միջազգային փորձագետները նշում են, արձանագրում են, որ սա լավ բանի չի բերում։ Երկրորդ պահը, լավ, ընդունենք մեկ իբրև թե մեզ ասում են, չէ, եվրոպական երկրները արդեն գնացել են որոշ քայլերի, մենք ոնց որ թե հետ ենք մնում։ Արեք անկեղծ լինենք, այդպես չի։ Երկրներ կան, որ միգուցե մի քիչ այդպես համարձակ մոտեցել են այս խնդիրներին, բայց հիմա տեստում են դրա վտանգը եւ հետ քայլ են անում, որպեսզի կարողանան իրենց սոցիալական, ընտանեկան արժեքները պահպանել։ Արդեն դուք գիտեք, որ 3 տարի է ինչ Իտալիայում առաջին ծնող, երկրորդ ծնող չկա արդեն նման բան, իրենք վերացրեցին դա, հասկացան, որ ինչ որ ճիշտ ուղղության վրա չեն, դա խտրականության արգելքի որևէ առնչություն չունի, կան արժեքներ, որոնք պետք է պահպանեն։ Հիմա փոխարենը մենք այս արդյունքում քննարկենք, որ երեխայի իրավունքների առաջնահերթություն ուղղակի տարենք, մեկ հավաքում ենք այնտեղ, ասում ենք, դե գիտեք ինչ կա, ախր իրենք բնությանը ենթարկում, քրեական օրենսդրությունը ձեզ չի տալիս այդ հնարավորությունը, որ կարողանաք պայքարել։ Անկամ ընտանեկան բնության կանխարգելման մասին օրենքի ընդունելու անհրաժեշտությունը չկար։ Միջև այս կոնվենցիաները, որոնք շատ հետևականորեն հիմա փորձի արվում ընդունելու, տասնյակ կոնվենցիաներ են ընդունվել կանանց իրավունքների պաշտպանության, կանանց խտրականության, տասնյակ կոնվենցիաներ ստորագրվել են, եւ վերջինաշու մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիան գործում է։ Մենք մասնակից ենք, չէ՞, նաեւ մարդու իրավունքների եվրոպական դատարանը ներկայացի չկա, մեզ կարող են դատի տալ, նույն այդ սկզբունքները կան նաեւ այդ կոնվենցիայում, հետեւաբար իրավական արգելք չկա, կա պետք է լինի իրավական կանգ, որ այո, բռնություններ չլինեն։ Եվ մի փոքր մենք հասարակությանը, երբ որ մեղադրում ենք, մենք ես ձեզ այդ լրիվ համամիտ եմ, երևի թե մենք պետք է ծայրեղությունների մեջ չընկնենք, ոչ ազգայնականներին մի քիչ այդպես շատ պարզունակ թույլ տանք, որ իրենք ազգայնականությունը իսկապես բարձր արժեքները հրամցնեն այնպիսի մակարդակով, որ առիթ տան, ընդունենք լիբերալներին ասելու, դե սա չի ազգայնական, ոչ դա չի ազգայնականությունը, ազգայնականությունը լրջագույն արժեք է եւ մենք շատ զգուշավոր ենք դա պահում, մենք չենք ասում ամեն մի մեզ սովորույթներից ենք խոսում, մենք ինքներս նոր ասացինք, որ այո, կան սովորույթներ, որոնք պետք է արյան վրեժը հաստատ պետք չի, բայց դա եղել է մեր կարևորագույն այսպես ավանդույթներից մեկը, ինքնադասավորման ձևերից մեկը։ Բայց եթե ինձ ասեն, օրինակ, երթման հետ կապված կարող եք վերանալ, կասեի, այո, կարող եմ վերանալ, եւ ես գտնեմ, որ Մխիթար Գոշը միանշանակ շատ ավելի հիմնավորված առաջադեմ տեսակետ է ունեցել, այդու նաեւ ֆեմինիզմի համատեքստում։ Նշանակական բարեփոխումների ռավինյաններից մեկը ասում է, որ բոլոր կրոնները պետք է ազատ լինեն,
մտածում ես ինչի մասն է խոսում։ Ոչ իրավական լեզուն է ճշգրիտ, ոչ նպատակն է հասկանում, խոր չկա, կրոնը, բոլոր կրոնները հավասար լինել, եթե նկատի ունես, որ կրոնական կազմակերպությունները պետք է հավասար լինեն, այդ կրոնական կազմակերպությունները հավասար են։ Եթե ես հայ առաքելական Սուրբ Եկեղեցու ներկայացիչ եմ, մեկ ուրիշը մեկ այլ, չի նշանակում, ես արտոնություն ունեմ իր նկատմամբ։ Ուրիշ բան, որ հայ առաքելական Սուրբ Եկեղեցին Սամարայության 18-րդ հոդվածի համաձայն ունի առաքելություն։ Այդ ձեր կարևոր մի հարցից մեկը, ինչ կարող է անել, եթե լինի համագործակցություն, հա որ պատշաճի շատ բան կարող է անել։ Մանավանդ հիմա, երբ մենք խոսում ենք Սփյուռքի մասին, Սփյուռքի ուժը չափազանց մեծ է, բայց մենք նաև լավ հասկանում ենք, որ դա անսպարտ չի։ Անսպարտ չի, որովհետև անգամ ամենաժողովրդավարական, ամենալոյալ երկրներում աստիճանաբար Սփյուռքը ուծվում է, որովհետև հնարավոր չի լեզուն պահպանել, կան նաև այնպիսի շահեր, որոնք ինչ-որ միտեղ համատեղելի չեն, և այն աշխատանքը, որ մենք ենք տանում համատեղ թույլ աշխատանք, դա բավարար աշխատանք չէ, իսկ մենք այդ Սփյուռքը, որ մենք կարող ենք օգտագործել, իրենք են մեզ բնականաբար կարող են օգտագործել հզոր ազգ դառնալու և համաշխարհային հարթակներում խնդիրներ բարձրացնելու, մենք դրանից չենք օգտվում։ Տեսեք, այսօր միշտ կարևոր, լիքը կարևոր իրավական խնդիրներ կան, չէ՞, հրատապ խնդիրներ, պատերազմ է եղել, պատերազմում պարտվել եմ, թողնենք քաղաքական այդ բոլոր գնահատականները, ով է մեղավոր, ինչի համար է մեղավոր, իրար մայր են հայոյում, ես են անում, դա այդքան էլ ասեմ, հետարքի չես բոլում, ավելի կարևոր խնդիրներ կան։ Պատերազմից հետո մենք որ հարթակում ինչ հարցեր կարող ենք բարձրացնել։ Այսօր Ադրբեջանը, չէ՞, հողորտում ասում է, ես ռազմական տուգանք, միջին դարերում ընդունված տերմիներով եմ ես այդ խոսում։ Ժամանակակից միջազգային իրավունքում արդեն դրանք չկան, բայց ինչի ինքը այդպես հանգիստ հողորտում խոսում, կամ մեզ մոտ պետականորեն ձևավորված, մենք իհարկե փորձելու ենք մասնավոր կարգով դա անել, բայց դրա անհրաժեշտությունը շատ կա, որ պետականորեն ձևավորված մենք իշքան ներուժ ունենք, մի տվեք պաշտոն, մի տվեք գումար դրա համար, որևէ մեկը դրա ակնկալիքը չունի, բայց այս ներուժը պետք է օգտագործվի, և այս դեպքում արդեն Ադրբեջանը իր տեղը շատ լավ կիմանա։ Եվ ինչի՞ միայն Ադրբեջանը, ես Ադրբեջան ասացի, որովհետև մենք էլ ենք, չէ՞, միայն կենտրոնացել իբրև թե պատերազմի հանցագործ որպես մեղավոր միայն Ադրբեջանին, բայց ով չի հասկանում, որ այս ամենը տեղի ունեցել Թուրքիայի անմիջական մասնակցությամբ։ Մենք միջազգային դատական ակցիաներում ո՞նդ ենք հայցարուցում Ադրբեջանի, Թուրքիայի մասին ոչինչ չկա։ Այսինքն մենք չգիտենք տեղը։ Այնինչ, երբ որ պատերազմը սկսվեց, հիշում եք, պետական ամերիկա բարձր մակարդակով հայտարարվեց, որ մեր դեմ ցանցազրծված պատերազմը թուրք-ադրբեջանական տանը։ Շատ բարի, շատ բարի, բայց ինչ արվեց, մենք սկզբից Ադրբեջանի դեմ մարդու իրավունքների եվրոպական դատարանում հայցի ապահովման դիմում ներկայացրեցինք։ Երբ որ հրապարականորեն բարձրացնում ենք նաև հարց, իսկ ինչի Թուրքիայի դեմ չեք բարձրացնում, պատասխանը լինում ինքը սուբյեկտ չի։ Այնուամենայնիվ 7-րդ օրը դիմեցին, և անմիջապես պարզվեց սուբյեկտ է, մարդու իրավունքների եվրոպական դատարանը ևս կիրառեց այս ապահովում։ Ուրիշ բան, որ առ այսօր չի քննարկվում, դե մենք էլ հոմի ամիջ ենք, հասկանում ենք, որ քաղաքականությունը միջազգային դատական ակցիաների շատ հեռու չի։ Բայց հիմա ասենք, որ հեռու չի, մենք բավարարվենք եղածով, ոչ, մենք պետք է իշքան իրավական հնարավորություններ կա բարձրաձայնենք։ Եվ տեսեք, նույնը ասենք Արցախում, վերջերս մի օրինագիծ են իրենք մշակել, քննարկման են պատրաստում դնել, հարկադիր տեղահանվածների մասին է խոսքը։ Ես ուրախ եմ, որ պետական պաշտոնյաները դիմեցին ինձ, որ ես իմ փորձագիտական, ոչ պաշտոնական կարծիքը ներկայացնեմ, ես ասացի, որ կարծիքս լինելու է բացական, ծայրահեղ բացական, և ի պատիվ իրենց ասացին, բացարձակապես խնդիր չկա, ներկայացրեք, քննարկենք։ Սա համարում եմ իսկապես շատ բարձր իրավական մշակույթ։ Լավ ասեցի, սկզբից մտածեցի, որ հետևողական չեն լինի, բայց հետո տեսա, որ ոչ, իրենք զանգում են, գերում են, պահանջում են, ասում են, խոստացել եք, չէ՞։ Ես ուղարկեցի իմ բացական եզրակացությունը և ասացի, մի քանի խնդիրների մասին պետք է մտածել։ Մենք ոչ թե պարզապես մտածենք, որ տեղը հանվել են մարդիկ, են էլ հարկադիր, դրանք պատերազմի արդյունքում բռնությամբ, և ոչ թե Ադրբեջանի կողմի ցանցազերծված, այլ ինչպես արդեն ասեցի, Թուրքիայի և այլ եւալն, այլ պետք է կարողանանք մտածել, ինչպես ենք իրենց միջազգային հարթակներում ներկայացնում փոխհատուցում ստանալու համար։ Այս մարդիկ ուժում ենք, մենք ամեն անգամ գենոցիդի զոհ ենք դառնում, ու ինչ-որ ասում ենք, դե բայց արժի բարձրացնել այդ հարցը։ Եվ տեսեք, մի հարց էլ ու սա սրանով ամփոփեմ, մենք երբ խոսում ենք, ասենք,
առաջին ամենամեծը ընդունենք 15-23 թվականների հայոց եղեռնի մասին, ասում ենք, դե ապացույցները ոնց որ թե սուղ են, մենք ներկայացնում ենք դրանք խորհրդարաններ, իրենք համաձայնվում են, չեն համաձայնում, մենք ունենցանք Ֆրանսիայում շատ այսպես տհաճ միջադեպ, երբ օրենք ընդունվեց, սանդրական խորհուրդը համարեց սանդրության հակասող։ Պատճառը ո՞րն է, պատճառը մենք ենք հիշում այդտեղ։ Վերջին հաշվով մենք ոչ թե պետք է ներկայացնենք ծանր, միգուցե ասենք նկարներ, տեսանյութեր, մարդկանց ինչ-որ պատմություններ եւ այլն, այլ կոնկրետ դատական ակտեր։ Չէ՞ որ Թուրքիան 19-21 թվականներին 74 դատական դատավարություններում արդեն իսկ իրենք են դա որակել որպես ըստ էության հայոց եղան, որտեղ իրենք ամրագրել են, որ սա էթնիկական զտում է, կազմակերպված բռնությունների միջոցով էթնիկական զտում է։ Թալիաթը եւս դատապարտվել է հենց այդ հայոց եղերը կազմակերպելու համար 800,000 ասենք անմեղ զոհերին ինքն է հենց ուղեկցել իր հրամանով անմիջական կազմակերպվածությամբ ուղեկցել անապատ ոչնչացնելու, որպեսզի ծախսեր չանեն։ Արդյունքում Թալիաթին սպանող ասենք Սողոմոն Թելերյանը նաև արդարացվել է նրա համար, որ ոչ թե գտնվել է պարզապես ասենք հոգեկան խիստ ուժերի աֆեկտի, այլ նաև նրա համար, որ ինքը սպանել է մի մարդու, որը թուրքական դատաների կողմից արդեն իսկ դատապարտված է եղել մահապատժի։ Փոխարեն մենք խորհրդարաններին ներկայացնենք սա, հիմա Թուրքիան ասում է, բայց կլինի, դախր չի եղել նման բան, դուք ինչ եք, դուք եք ընդունել, եղբայր, մենք դրետ, որ ասենք կապ էլ չունենանք, դուք արդեն ձեր դատական ակտերը չեկել բողոքարկել։ Հիմա փոխարեն մենք իրենք ասենք, դուք չեք ընդունում ձեր դատական ակտերը եւ Էրդողանը չի ուզում լինի, իրավունք չունի իր սեփական երկրի դատական ակտերը չընդունի, ասի դուք էլ մի ընդունեք, դուք պետք է հարգեք ձեր դատական իշխանությունը, խոսում եք բարձր թեմաներից, ժողովրդավարությունից, խաղաղությունից, դուք ձեր դատական ակտերին բանի տեղ չեք դնում։ Մենք եթե անգամ չունենանք փաստեր, ձեր դատական ակտերը լիարժեք, դրա մասին են խոսում։ Իհարկե, այդ դատական ակտերը դատարկտեղը չեն ձևավորվել, նաև մեր փաստաբանների, նաև մեր այն փաստաբանների, որոնք ցավոք ի սկզբանե, ինչպես հիմա ենք մենք տեսնում մարդկանց, համարժեք չեն գնահատել վիճակը, եւ լավագույն իրավաբաններից մեկը Գրիգոր Զորապը հավատացել է, որ դու ոչինչ էլ տեղի չի ունենա, դուք ինչ եք ավելորդ մտահոգվում, մենք խաղաղ կապրենք, լավ կապրենք եւ առաջիններից մեկ իր գլուխն են կոտրել։ Դարձյալ օգտվելով այն հանգամանքից, որ զրուցակիցս թե պետական կառավարման համակարգի, այսպես ասեք, աշխարհիկ իշխանության փորձ ունի եւ հիմա էլ որպես գեղագույն հոգեոր խորհրդի անդամ, տեսեք, մենք պարբերաբար եւ իրավացիորեն նշում ենք, որ մեր հասարակության շատ ու շատ խնդիրների լուծման համար անհրաժեշտ է այդ բառը չեմ սիրում, մի քիչ բաժակաճառային բան կա մեջը, բայց այնուհանդերձ գաղափարը հողանկալում եմ, միասնականություն։ Այս ատոմիզացված հասարակությունը, երբ որ տարբեր շերտեր, խավեր, քաղաքական իզմերով, նախկին, ներկա եւ այլն, այդ ամեն ինչի հիման վրա ոչ միայն ներքին հակասություններ ունեն, այլ նույնիսկ ասել է թշտամանքի, որը ասեմ ձեզ, ինքներդ կարող եք փաստել, այդ ճշբաժան, եթե կարելի ասել, արդեն մտել է ընտանիքներ, բայց այնուհանդերձ, եթե մենք ուզում ենք ինչ-որ մի իրոք այդ բարի բովանդակային իմաստով բարեփոխում անել, որտեղ որ շեշտը ոչ թե փոփոխությունն է, այլ բարին է, մեզ անհրաժեշտ է, չեմ ասում բոլորս բոլորիս եղբայր լինենք, բայց գոնե թշնամի չլինենք իրար։ Եվ այստեղ շատ կարևոր բնականաբար գործառույթ ունի հայ առաքելական եկեղեցին, որպես ոչ թե որպես հոգևոր իշխանություն, այլ որպես հոգևոր հեղինակություն, որը եթե շատ իրավական տերմինաբանությամբ ասեմ, կողմ չի այս ամեն ինչի մեջ, եւ հետեւաբար իր ոչ միայն դայր շարունակ ունեցած առաքելությամբ եւ դրանից բխած իրավունքով նաեւ կարող է ասել խոս, կարող է անել քայլեր, որոնք որ կմեղմեն այս իրավիճակը։ Կան խնդիրներ, իսկ վերջին տարիների իրողությունը ցույց տվեցին ահագնացող խնդիրներ, որոնք արդեն միայն եկեղեցուն, կրոնական կազմակերպությանը, հոգևորին, աշխարհիկին, պետականին, քաղաքականին չի, որը վերաբերում են, դրանք արդեն ազգի էգզիստենցիալ լինելության հիմնախնդիրներ են, եւ ազգի շարունակականության ապահովման համար միայն այն հանգամանքը բավարար չի, որ քո հարևանը քո հանդեպ ցեղասպանություն չի իրականացնի,
դանից ցած զարգացման խնդիր կա եւ այստեղ գուցե ժամանակն է երկուստեք քայլեր անելու, եթե ոչ այսօրվա իշխանությունը, ապա ես համոզված եմ այն իշխանությունը, որը որ փոխայինելու է գալու, պետք է շատ կոնկրետ վերանայումներ կատարի հոգևոր եւ աշխարհիկ իշխանությունների միասնական օրակարգեր մշակելու, որտեղ քաղաքական իշխանությունը իր խնդիրները ունի, հոգևոր իշխանությունը իր խնդիր ունի, որտեղ աշխարհիկ պաշտոնյան իր առաքելությունն ունի, հոգևոր անձը իր առաքելությունն ունի, բայց նրանց ընդհանուր նպատակը նույնն է. Ուժեղ պետություն, ուժեղ հասարակություն, ներդաշնակ հասարակություն, գումարեմ իրավական բաղադրիչը արդար հասարակություն, որի պարագայում մենք միայն կարողանանք ոչ միայն լուծել մեր այսօրվա բազմաթիվ խնդիրները, այլ ես համոզված եմ վերականգնել այն, ինչի մասին մենք բոլորս երազում ենք։ Շատ համարձակ մարդ եք։ Ինչի, որովհետև որպես կանոն գիտեք, հիմա երբ որ խոսում ենք, որ պետք է իսկապես թշնամանք տարանջատում չլինի, դրանցից մեկը նաև ես եմ, միշտ հանդիպում ենք լուրջ քննադատության։ Առավել ևս, երբ խոսում ենք հայ առաքելական Սուրբ Եկեղեցու մասին, գալիս է մի պա, որ այստեղ ոչ թե մենք քաղաքական ուժին աջակցելու կամ ընդհակառակը դեմ գնալու խնդիր է դրվում, այլ դրվում են իսկապես համազգային, ազգի գոյապահպանության խնդիր է դրվում։ Երբ այդ պահը սրվում է և եկեղեցին տեսնում է, որ կարող են քաղաքական արդեն կոնֆլիկտները լուրջ հետևանքներ ունենան, արդեն ոչ հա ասենք եկեղեցու կողմից դավանվող արժեքները կարող են ոտնահարվել, ինքը ելույթ է ունենում, գնում է լուրջ քայլերի, երբեք եկեղեցին ոչ մի անձի չի կարող պաշտպանել իր պաշտպանության տակ վերցնել իր քաղաքական հայացքներով։ Կան համազգային արժեքներ, համազգային արժեքները համամիտ են տվյալ անձի գործելավոճի հետ, եթե եկեղեցին անգամ պաշտպանում է ոչ թե այդ անձին է պաշտպանում, այլ են համազգային արժեքները, որոնց ինքը սահմանադրության ըստ իր ուսմունքի դավանում է և պետք է պաշտպանի։ Ես համամիտ եմ, ես գտնում եմ, որ մենք հիմա դա ենք նախաձեռնում, դուք անշուշտ լսել եք նաև իրավագետ Արթուր Ղազինյանի մասն է խոսքը, որ այո, պետք է բարձրակարգ մասնագետները իրենց ոլորտում միավորվեն, անկախ քաղաքական հայացքներից մենք պատրաստ ենք ընդունելու նաև նրանց, ովքեր չեն կիսում մեր հայացքները ընդհանրապես, և փորձենք մշակել շատ կարևոր հայեցակարգ, տեսլական։ Լավ, այս կամ այն իրավիճակը ցակեց, մենք շատ հաճախ խոսում ենք ինչ-որ փաստաթղթեր ստորագրելուց, լավ, այդ փաստաթուղթը, որ չստորագրվել, արդեն տեղի ունեցել բան, որը, չգիտեմ, ինչեմ, նոր փաստաթուղթը նույն ստորագրելը այդքան էլ արդեն արդիական չի, արդեն ստորագրվել է փաստաթուղթ, հիմա ինչ դրսևորումներ դա կունենա, ինչ եղանակներով հիմա տարբերակ են ասում ռուսական, արևմտյան, մենք պետք է դրան պատրաստ լինենք։ Մի առիթով ես ասել եմ, չէ, նոյեմբերի 9-ի հայտարարությունը նախստա միջազգային պայմանագիր է, որևէ մեկը թող չփորձի ասի, որ դա ընդամենը հայտարարություն է, կան տարբեր անվանումներով միջազգային պայմանագրեր կան, և միջազգային պայմանագրային իրավունքի մասին Վիեննայի կոնվենցիան, և միջազգային պայմանագրերի մասին մեր օրենքը մատնանշում է, որ փոխադարձ պարտավորություններ ստանձնելը հանրային իրավարաբերություններում համարվում է միջազգային պայմանագիր, անկախ անվանումից, հստակ համարագրված է դա, անկախ անվանումից, և այս պայմանագրում իհարկե կետեր կային, որ պետք է հրատապ խոսքը վերաբերում է կրակի դատարեսմանը և այլն, բայց կետեր կան, որ պետք է անպայման սահմանական դատանի դիրքորոշումը լիներ, պետք է նաև ազգային ժողովում դրանք վավերացվեն, ուրեմն պետք է առնվազն 2 պայմանագիր կամ 3 պայմանագիր կնքվեին։ Այդ հապճեպությունը, երբ մարդկանց պարտադրում ենք, ասում ենք, դուք պետք է ձեր բնակարանները ազատեք, որովհետև դե պայմանագրում ժամկետներ ենք սահմանել, այն նրա համար է զվավերացումը եւ այլն, որ միջազգային հարաբերություններում, երբ խոսքը վերաբերում է մարդկանց իրավունքներին, այս կարգի հապճեպություն, այս կարգի միակողմանություն եւ այլն չդրսևորվի։ Մենք սահմանադրությունը կառուցել ենք այնպես, ես գիտեք, նաեւ եղել եմ սահմանական բարեփոխումների հանձնաժողովի անդամ, որ ունենանք ինչ-որ միտեղ հակակշիռներ, և մենք չենք ասել, որ կարող է երկրի ղեկավար լինել ՎԱՏ-ը, որոշ բաներ չհասկացող, և այլ, մենք ասել ենք իդեալական կարող է անգամ լինել, բայց պիտի հակակշիռ լինի, ամբողջ բերը նրա վրա չի կարելի թողնել, և դրա համար ենք ամրագրել 205-րդ հոդվածով, որ եթե խնդիրը կվերաբերի ընդունենք վերպետական միջազգային կազմակերպություններին, դա պետք արվի հանրակվեյով, խնդիրը կվերաբերի տարածքային ընդունենք հանրակվեյով, 116-րդ հոդվածում ամրագրել ենք, որ այս պայմանագրերը քաղաքական, ռազմական,
կողմից ունեցող պայմանագրերը պետք է անպայման վավերացվեն ազգային ժողովի կողմից։ Դա ոչ թե անվստահությունը դեմ, չգիտենք վաղով կլինի երկրի ղեկավար, ասում ենք բոլորդել վստահել եք, իդեալական եք, խելացի եք, բայց խաղի կանոնները սրանք են, որտեղ ժողովրդավարական երկրում անգամ եթե ամենախելոքն եք, Սողոմոնի իմաստուն եք, չպետք է որոշում կայացնեք միասնյա։ Օրենքը գրվում է հասկացողների համար, բայց օրենք գրոնն էլ պետք է հասկացող լինի։ Ես ասեմ, կարող եմ մարդուն ընդունել, չընդունել, բայց ասել, որ ամեն ինչ պետք է անել, որ իշխանությանը դեմ լինի, ես սա չեմ ընդունում։ Ես պատրաստ չեմ բնականաբար պետական պաշտոն ստանձնելու, դա բացառվում է միանշանակ, բայց օգնել, օգտակար լինել, ճիշտ խնդիրներ լուծելու համար դառնավազան սխալ կլինի, եթե ասենք ոչ, դեմ են, գիտեք ինչ կա կտրականապես, ես այդպես չեմ մտածում, թող ինձ քննադատեն դրա համար։ Շնորհակալություն։ Thank you.